Սա տեղեկատվական նպատակներով օրինակ է, դիտողներին հնարավորություն տալու տեսնել, կարդալ, լսել, որ ճակատագիրը կարելի է տեսնել ձեռքերում։ Նախագահ Դոնալդ Թրամփի հետյալ օրինակը հաստատում է նախագահի ձայնագրված հայտարարությունը, որտեղ նա խոստովանել է, որ չի հավատում, որ կգնա դրախտ։ Յուրաքանչյուրը կարող է հաստատել գրավոր խոսքում նկարագրվածը, օգտագործել բաժանորդների անվճար ծրագրակազմը, ինչպես նա ներկայացնել իր ձեռքերի ափերի լուսանկարչական ապացույցներ համեմատել ԱՄՆ նախագահի ստանդարտի հետ, որը յուրաքանչյուրը կարող է օգտագործել ամբողջ աշխարհում։ Հետյալ օրինակները լրացուցիչ լուսանկարչական ապացույցներ են, որոնք բացահայտում են անծանոթ կամ լիովին անծանոթ մեկով շրջապատվելու դժվարությունը։ Ձեռքերի ափերում բացահայտվածը մարդու ընտրությունների գումարն է, գրավոր խոսքում նկարագրված է որպես «Իմ ձեռքերում չարիք չկա»։ Դատաստանը նկարագրվում է որպես կյանքի գրքի վերանայման կետ ողջ մարդկության համար, կյանքի գիրքը գրավոր խոսքի մեջ է բացահայտվում է մարդու ափերի մեջ։ Գրված է, որ մարդը ստեղծվել է երկրի փոշուց, հետագայում կինը տղամարդուց։ Այսպիսով, ինչպես սկզբում էր, այնպես էլ կվերադառնա այն վիճակին, որը ստեղծվել է դատաստանի համար։ Նոր բաժանորդների հատուկ առաջարկը տրամադրում է գրավոր հրահանգներ աստվածաշնչյան լուծման վերաբերյալ, ցանկացած հարց լուծելու համար։ Անվճար ծրագիրը հնարավորություն է տալիս ստեղծել լուսանկարչական ապացույցներ, որոնք կբացահայտեն ձեր ճակատագիրը, օգտագործելով ձեր ձեռքերի ափերի լուսանկարը։ Այն կարող է օգտագործվել ձեր լուսանկարների վրա բացահայտել, թե արդյոք դուք նշանված եք կամ ունեք անհայտ ժառանգություն, որը կարող է ազդել ձեր ճակատագրի վրա։ Կյանքի գրքից այս օրինակը մարմնի վրա այն վայրերն են, որոնք բացահայտում են օտարականի անօրինություններն ու մեղքերը։